Եկեք դինեմ նոր բանը, ցանկանալը, այսինքն այնտեղ ունեն երկու մարդ եւ երկուսն էլ
այսպես էս էս ամնազգանունները կարող եք ասել կայքում տեղադրված է ցեխի վարիչը եւ տեղակալը ոչ հիմա չկա երկուսն են եղել ի՞նչ մասնա ի՞նչ են այստեղ ամբողջ ցեխի վարիչը եւ տեղակալը իսկ ուրիշ վիրավոր կամ անհայտ կորած չկա ոչ ես խոսեցի տնորենի հետ տնորեն ասաց որ երկուսն են եղել այնտեղ մարդ իսկ պատճառները որոնք են եւ ի՞նչ ցեխի մասին է խոսքը ի՞նչ արդյունք որ Փաստի արդյունքում արդեն հարուցվել է ոստիկանությունը հարուցել է քրական գործ երևի թե հետաքննությունը դեռևս չկա նախնական վարկածներ թե որոնք կարող էին պատճառ դառնալ ոչ դեռ մենք չենք ոստիկանությունը այդ մասին հայտնի ինչ եղել ինչի համար է պայթել արդեն համապատասխան իսկ ինչ էր այստեղ արտադրման ինչ ցեխեր ինչ էր արտադրվում դեռ բարձի ինչ արտադրվում քանի որ հիմա տղաներ արդեն ոստիկանության տղաներ ընդեղ աշխատանք են կատարում շատ կարճ ժամանակում արդեն փորձագետները ասեն պայթունը ինչի հետ կապվել է Ներողություն, քանի որ պաշտպանության նախարարն է եղել, զինվորական որևէ կապ ունի մենք ենթադրում ենք պաշտպանության նախարարը այստեղ եղել է, որովհետև պաշտպանության նախարարությունը նույնպես պայմանագիր ունի, լիցենզիա է այստեղ որոշակի բաներ արտադրում։ Պարոն Երսենսա, էլեկտրոն ԴԲ-ն է, քանի որ հայտ մեկ ինչ-որ էլեկտրոն ԴԲ-ն։ Էլեկտրոն ԴԲ-ն։ Այո։ Հիմա գրելու հարցը երկու րոպեից գամ կասեմ, հիմա ձեր ներս մտնելը կապված է ձեր անվտանգության հետ, երկու րոպեից ձեզ լիարժեք տեղեկատվություն կտրամադրեմ, երկու րոպեից. Երևս հայտնի չի, այսինքն ով որ չէին գտնում, ինչ վիճակում է։ Գտել են, բժիշկները հաստատել են նրա մարդը։ Հանել, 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 հ
Չէ։ Այդոն ուրա։ Երկեր։ Asta zero unde asta așa albă. Դուք ներսում եք եղել դեպի ժամանակ։ Արայում ձա։ Բայց դուք ներսում եք եղել։ Հենց կոնտակտ։ Բարո փողեն դասը։